Սերը երբեք չի մոռանում, հեռուստասերիալում Ռուզանի ինքնազգացողությունը վատանում է և նրան տեղափոխում են հիվանդանոց։ Սաթիկը մտածում է, որ իր դուստրը խելագարվել է և նրան թվում է, թե ինքը սրտխառնոց ունի, գլխապտույտ և այլն։ Բայց հիվանդանոցում տեղի է ունենում մի շատ անսպասելի բան։ Պարզվում է, Ռուզանը իրոք հղի է։ Ինչպես ընթերցում ենք մեկնաբանություններում, մեր հետևորդներից շատերը գրում են, որ Ռուզանը չի կարող հղի լինել, քանի որ նրա և Արեգի միջև ոչինչ չի եղել։ Բայց հարգելի հետևորդներ, ցանկանում ենք հիշեցնել, որ այն ժամանակաշրջանում, երբ Ռուզանը ապրում էր Արեգի տանը, Արեգը հարբած տուն է եկել և գիշեր անցկացրել Ռուզանի հետ։ Իսկ հետո նրանք միասին գրկախառնված քնած էին, երբ Էլյան մտնում էր սենյակ և նրանց տեսնում միասին։ Այդ պահին Սաթիկը չգիտի, ուրախանա թե տխրի, որ իր դուստրը հղի է։ Նա կարծում է, որ եթե հիմա Ռուզանը հղի է, ապա ամեն բան կանցնի ու նա ադեկվատ կդառնա, սակայն սխալվում է, քանի որ ոչ մի բան էլ չի փոխվում։ Գագիկն էլ է շատ անհանգստանում դստեր համար, բայց ամեն դեպքում Սաթիկը ավելի շատ, քանի որ գիտի, այսօր Ռուզանը իր պատճառով է հասել այս վիճակին։ Գագիկը զանգում է Սեդային և հայտնում, որ Ռուզանը հիվանդանոցում է։ Նա ասում է, որ հիմա թշնամանքի ժամանակը չէ և լավ կլինի, որ գա Ռուզանին տեսակցության, քանի որ Ռուզանը հիմա շատ ունի նրա կարիքը։ Սեդան էլ պատասխանում է, որ իրենք թշնամիներ չեն և ինքը ամեն ինչի պատրաստ է հանուն իր քրոջ։ Հետաքրքիր է, ինչ նկատի ունի Սեդան, ասելով ամեն ինչի, ինչի է պատրաստ։ Երբ նա լավ իմանալով Ռուզանի հղիության մասին, վերգացավ եկավ Արեգի տուն, այդ պահին էլ էր պատրաստ, բայց ինչև է, ամեն մարդ յուրովի է հասկանում ամեն ինչին պատրաստ լինել հասկացությունը։ Իսկ այս ընթացքում Արեգին տեղյակ են պահում Ռուզանի մասին և նա շտապում է հիվանդանոց, որտեղ Ռուզանին տեսնում է ոչ ադեկվատ վիճակում։ Արեգը խոսում է Սաթիկի հետ և մեղադրում նրան, ասելով, որ միայն նրա պատճառով է այսօր Ռուզանն այս վիճակում, որ նա հասցրել է իր դստերը այս վիճակին։ Իսկ Սաթիկը պատասխանում է, որ այո, միգուցե մեղքի մեծ բաժին ունի այս պատմության մեջ, բայց Արեգն էլ պակաս մեղավոր չէ։ Մի խոսքով արդեն կասկած չկա, որ Ռուզանը հղի է, ու Արեգն էլ մտնում է նրա հիվանդասենյակ նրան աջակցում։ Քիչ անց նա պատրաստվում է հեռանալ, սակայն Ռուզանը նրան այդ հնարավորությունը չի տալիս։ Նա ամուր գրկում է Արեգին և ասում, խնդրում, որ մի գնա, երբ դու գնում ես, էլ հետ չես գալիս։ Արեգն էլ ստիպված մնում է ու հենց այդ պահին էլ ներս է մտնում Սեդան, ով տեսնում է Արեգին ու Ռուզանին գրկախառնված։ Նա շատ է հիասթափվում իր տեսածից և մտածում է, որ ինքը այս պատմության մեջ երրորդ ավելորդն է։ Հարգելի հետևորդներ, արդյոք Սեդան կմտնի ներս, թե կթողնի ու կհեռանա։ Գրեք մեկնաբանություն այս տեսանյութի ներքևում և սեղմեք բաժանորդագրվել կոճակը։